Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ինձ անընդհատ հարցնում են։ Հնարավոր է, որ այս մարդը հրաժարական տա կամ նրան հրաժարեցնենք։ Ես ասում եմ, մենք պետք է մտածենք ոչ թե հնարավոր է կամ ոչ, այլ անհրաժեշտ է կամ ոչ։ Մենք այդ պահանջը արդեն իսկ դրել ենք, և մեր բոլոր գործողությունները միտված են դրան։ Մեր պահանջը մնում է հրաժարականը, սակայն մյուս բոլոր քաղաքական լուծումները, որոնք արծարծվել են հրապարակի վրա, և դրանց բոլոր տարբերակները բացառված չեն և քննարկելի են։ Այժմ մեր առաջիկա անելիքների մասին, այսօր և առաջիկա օրերին։ Ինչպես գաղտագողի բոլորիցս թաքուն, այս մարդիկ գնացին Տավուշ և միակողմանի զիջումների և զորքերի ետքաշման գործընթացը սկսեցին, այդպես էլ մեկ ամսվա ընթացքում արդեն արտգործնախարարը դրա անոնսը արեց, պատրաստ են Ադրբեջանի հետ պայմանագիր ստորագրելու։ Սիրելի ժողովուրդ, այս պայմանագիր կոչվածը բացարձակ կապ չունի խաղաղության հետ, այն ուղղակի առնչված է մեր գոյության և մեր որպես հայություն ոչնչացման հետ։ Այս պայմանագրով ոչ մեկ հարց չի լուծվում, ադրբեջանական ուժերը մեր տարածներից դուրս չեն գալիս, որևէ կերպ չի զսպվում Ադրբեջանի նոր հարձակումները, փոխարենը վավերացվում են ուժի սպառնալիքով թշնամու ձեռքբերումները։ Սա ոչ թե խաղաղության, այլ միակողմանի նոր զիջումների փաստաթուղթ է, որը նոր և ծանր հարված է մեր պետականությանը, ինքնիշխանությանը և ինքնությանը։ Այս պահանջները վերջ չունեն, և այս մարդիկ, այսպես կոչված Հայաստանը ներկայացնողները, պատրաստ են դրանք բոլորը բավարարել, միայն թե իրենց աթոռը կարողանան պահել։ Բայց մենք, ինչպես հայտարարել ենք, չենք կարող հանդուրժել սա, չենք կարող անընդհատ նվաստացած և տագնապներով ապրել։ Մենք պետք է այս իրավիճակը փոխենք, և կարող ենք դա անել, մենք ունենք այդ ներուժը, և հարկավոր է սակայն մեկ կարևոր բան։ Մենք կարող ենք որքան ուզենք երեկոները տասնյակ հազարներով հավաքվել հրապարակներում, մեր խոսքն ասել, դա չափազանց կարևոր է, բայց դուք էլ գիտեք, որ բավարար չէ։ Այդպիսով, հուսալով այս մարդկանց բարոյական վերջին նշույլների վրա նկարագրի, մենք հասկանում ենք, որ խնդիրը լուծել չենք կարող։ Այդ ճանապարով, պարզապես հույս ունենալով,
որ նրանք կհասկանան, կգիտակցեն պետականակործան ընթացքը և պարզապես կհեռանան։ Այս պահին մենք միասին պետք է որոշում ընդունենք։ Մենք կարող ենք խնդիրը լուծել, եթե վաղվանից սկսած ընդամենը 4 օր 96 ժամ առանց դաթարի, առանց աշխատանքի գնալու, առանց հանգստի, առանց երկար բարակ քնելու, լինելու փողոցում եւ մեր կամքը պարտադրելու, մեր շատերդ, եթե ոչ բոլորդ, երկար ժամեր միասին եղել եք արևի տակ, ոստիկանական շարքերի դիմաց, քայլել եք տարբեր փողոցներով, ձեր ընդվզումը եւ անհամաձայնությունը հայտնելով, պահանջներ ներկայացնելով, այս մեկ ամիսը ամբողջ եղել է մեր ընդվզման, անհամաձայնության, միևնույն ժամանակ ուժերի հավաքագրման ամբողջ մի ընթացք, կտրել եք ձեր հանգստից, ընտանիքներից, միայն մեկ նպատակով ու ցանկությամբ, որ վերջ դրվի այս արյունակամությանը և հաստատվի ճշմարտության հաղթանակը։ Ուրեմն, առաջիկա մի քանի օրերի ընթացքում մենք միասին պետք է անենք հետևյալը։ Մեր անելիքն է, ժողովուրդ, այս մարդուն առաջարկել ենք հրաժարական տալ, առաջարկել ենք հանդիպել, քննարկել անցնցում մեռանալու պայմանները, որոնք անտեսվել են։ Հիմա ես ձեր առջևից, այստեղ կանգնած, դիմում եմ ազգային ժողովին, բոլոր խմբակցություններին, որովհետև մենք խորհրդարանական երկիր ենք։ Առաջին, մեր պահանջով, այս ժողովրդի պահանջով, ազգային ժողովի ընդդիմադիր պատգամավորները, խմբակցությունները նախաձեռնում են խորհրդարանի նիստ հունիսի 11-ին ժամը 16:30-ին կառավարության հրաժարականի և նոր կառավարություն ձևավորելու օրակարգով։ Այո, մենք հորդորում և դիմում ենք և հանձնարարում ոչ միայն ընդդիմադիր խմբակցություններին, այլև իշխանական խմբակցությանը։ Երկրորդ, հունիսի 10-ին ազգային ժողովի խորհուրդը ժողովրդի որոշմամբ պարտավոր է որոշում ընդունել արտահերտ նիստ հրավիրելու մասին քաղաքական մեծամասնությունը, քաղաքացիական պայմանագրի պատգամավորները պարտավոր են ենթարկվել ժողովրդի կամքին, գործել անձնական խղճով և համոզմունքով, մեր ներկայությամբ մենք նրանց թույլ չենք տալու հերթական, հակապետական սխալը գործել։ Քայլ երրորդ,
համաժողովրդական պահանջի հիման վրա։ Խորհրդարանը իր արտահերտ նիստով հավանություն է տալիս գործող կառավարության հրաժարականին և նոր կառավարություն ձևավորելու որոշմանը։ Մեզ անընդհատ ասում էին գործողությունների մասին, վճռական լինելու մասին, կարծեմ այս ամբողջ ամսվա և դրանից էլ առաջ ընթացքում մենք մեր կողմից, ես անձնապես, մեր ընկերները փաստել ենք, որ մենք վճռական ենք։ Այդ վճռական լինելու հանգամանքը պայմանավորված է նրանով, որ ես անձնապես այս ամբողջ ընթացքում հայրենիքի և մեր պետության կյանքի վերականգնման այս մեծ զոհասեղանին դրել եմ ամեն ինչ, ինչ որ ունեմ իմ կյանքից։ Ես չեմ երկնչում ասելու, այո, զոհաբերել եմ ամեն ինչ, ինչ որ Աստված և իմ ժողովուրդը ինձ տվելը։ Ստացել ենք ծաղրանք, հալածանք, թշնամություն, բայց մեր վճռականությունը չի խախտվել, ժողովուրդ։ Եվ ես ուզում եմ տեսնել, թե դուք որքանով եք վճռական, դուք որքանով եք պատրաստ այս բոլոր պահանջները իրականացնելու։ Եվ եթե դուք պատրաստ եք, բռունցքները կարող եք վերպարզել, իրականացնելու այս գործընթացը, հասցնելու մեր պայքարը իր տրամաբանական ավարտին, ճշմարտության հաղթանակով և մեր պետության, պետականության վերականգնումով, արժանապատիվ կյանքով, հայրենիք և պատիվ ունենալու համար։